Երգիչ Անդրեյի և կնոջ Անի Օհանյանի սկանդալային թեման շարունակում է անդադար քննարկվել համացանցում։ Խոսակցությունները շատ են, թեմային անդրադարձել են նաև հայտնիները։ Նրանցից ոմանք կոչ են արել դատապարտել բռնությունը։ Մյուսները փորձել են չեզոքություն պահպանել թեմայի վերաբերյալ, հորդորելով սպասել դատաքննությանը։ Համացանցի օգտատերերն էլ շտապում են իրենց կարծիքը հայտնել թեմայի վերաբերյալ, երբեմն էլ փորձելով ինֆորմացիաներ տրամադրել, որոնք իրականում պարզ չէ ճիշտ են, թե պարզապես ասեկոսեներ են։ Facebook-յան օգտատերերից մեկը Սոֆիա Հովսեփյանը նմանատիպ հրապարակումներից մեկի մեկնաբանությունների հատվածում գրել էր. Անդրեին հոսպիտալացրել են, մի քիչ առաջ ռոլիկ տեսա, կյանքը դարձել է գժանոտ։ Նշենք, որ ավելի վաղ էլ հաղորդավար Արա Ղազարյանն էր հայտնել, որ Անդրեն սրտի խնդիրներ ունի և պետք չէ նրան կաթվածի հասցնել, թե որքանով է երգչի հոսպիտալացման մասին լուրը համապատասխանում ճշմարտությանը, խոստանում ենք ներկայացնել հաստատման դեպքում։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Անի Օհանյանը գրել էր. Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստությունով։ Այսօր նա չար կլինի, թե բարի, նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը և փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա և կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի, կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների և մարդկանց առջև, ցուցադրել երջանկություն այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման, աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս և ոչ թե խավար, նշել էր նա։ While you close up this door and just keep out, I'm going to give you some information until then, please. And one more.